Մարկոս Հարությունյան, ԲՀԿ խմբակցություն։ Շնորհակալություն պարոն քաղաքապետ, ճիշտն ասած այսօր շատ աշկով տվեցինք, ասացինք լավ օրեր, օրներս փչացրեցին։ Շատ հարցեր ունեմ տալու, բայց նախքան հարցս գործընկերներիս կուզենամ երկու խորհուրդ տալ։ Առաջին խորհուրդս Պավելին կտամ։ Պավել ջան, անկախ դրանից թե մեր երկրի վարչապետը ինչ ասել, կարծում եմ քաղաքապետարանի շենքում տեղին չէր ասելը։ Եթե քաղաքական թափթփուկներից ենք խոսում, ես պետք է հիշեցնեմ, դու փոխարեն ես եկել ավականի։ Ինչ վերաբերվում է Աչափնյակ վարչական շրջանին, կարծում եմ բոլորդ էլ գիտեք, Աչափնյակ վարչական շրջանում եմ ապրում։ Պարոն քաղաքապետ, անձնապես կապ չունենալով ներկայիս վարչական շրջանի ղեկավարի հետ, փայլուն եմ գնահատում նրա աշխատանքը, շատ կարճ ժամանակի ընթացքում պատճառներ ունեմ այդպիսի գնահատական տալու, որովհետև ինչ հարցեր, որ բարձրացվել են իմ կողմից վարչական շրջանի մնացած ակտիվ բնակչության կողմից, ովքեր մտածում են իրենց թաղի մասին, անմիջապես արձագանք է տրվել եւ վարչական շրջանի ղեկավարը այդտեղ կանգնած այդ գործը անելիս է եղել, անկախ դրանից դուք բյուջեով նախատեսած եղել եք այդ տարածքները կառուցելը թե չէ, համենայն դեպս վարչական շրջանի ղեկավարը իմ ունեցած տեղեկություններով շատ դեպքերում իր գրպանից էլ այդ գործերը արել է, ինչը որ ողջունելի է։ Հեղափոխություն երկրում եղել է իմ կարծիքով դրա համար, ոչ թե եղել է որ սև ու սպիտակի բաժանվենք։ Մի հատ էլ հավելում անեմ սև ու սպիտակից ու հետամ իմ հարցերի։ Եթե կհիշեք ավականու ընտրությունների ժամանակ մեր երկրի վարչապետը կոչ արեց, որպեսզի սևերին փռեն ասֆալտին, ամենաառաջին ինձ են պարկացրել ասֆալտին, բայց ես այստեղ կանգնած եմ, վստահաբար ասում եմ, որ այս շենքում եթե կա մի քանի սպիտակ մարդ, որ ինքը ճերմական, մեկը ես եմ, վստահաբար ասում եմ բոլորի տաշկերի մեջ նայելով։ Դա ընդհանրապես թուրիմացություն էր, կարծում եմ մեր կյանքում թուրիմացություններ շատ բաներ կարող լինեն։ Հիմա այն որ ասում է արջը 7 եր գիտի, 7 էլ մեղրի մասին է, ես էլի եկա Արզումանյանի շենքերից, ինքնական շինություններից հերթով տամ հարցերս։ Նախ պարոն քաղաքապետ, վերջի տվածս հարցը ոնց որ շատ տեղին էր, շատ խերով էր, կարճ ժամանակ անց տեսանք Հալաբյանում ցույց տվեցիք, թե ինչպիսի շենքեր եք ուզում կառուցել, որը որ շատ ողջունելի է։ Օր առաջ էլ եմ ասում, այդ ծրագիրը պետքա կյանքի կոչվի, որովհետև աղետալի վիճակում է գտնվում Աչափնյակը։ Ունենք մի քանի 100 շենք, որոնց 90%-ը անկախ իր վթարային կարգից արդեն վթարային կարգ ունի։ Մեծ մասը 3-րդ կարգ են, 4 հատ էլ 4-րդ կարգի վթարային շենքեր ունենք։ Այդ 4 հատն էլ նախկին իշխանությունների օրոք է արվել, 2 հատն է այս իշխանությունների օրոք արվել։ Անկեղծ եմ ասում, վստահություն չկա, թե իրականում 4-րդ կարգի քանի հատ շենք ունենք։ Բայց ինչ եմ ուզում ասել, Արզումանյան 10 եւ 17 շենքի համար պետքա հող հատկացվեր պետգույքի վարչության կողմից, չգիտես ինչի Կոմիտեի։ Հա, կոմիտեի կողմից միջև հիմա չի հատկացվել, չէ՞։ Գործընթացը գնում է, process-ը ընթացքում է, եթե պարոն Սարգսյան, եթե հարցը դա է, կարող ենք պարոն Սարգսյանը մանրամասն։ Ես հարցը ձևակերպեմ, հետո միանգամից տան։ Նախ արդեն ես հոգնել եմ այս հարցը ձեզ տալուց, հիմա այս հարցս on-line ուղում եմ Բաբայան Նարեկ, եթե չեմ սխալվում, այդ կոմիտեի ղեկավարին։ Պարոն Բաբայան, մեր աշխատանքները հսկայական են, խնդրում եմ այդ հողը շուտ, այդ պարզաբանումները արեք, ուղարկեք, որովհետև կարևոր գործեր ունենք անելու, ուղարկել ենք, սպասում ենք պատասխանին, չկա մի քանի ամիս։ Զուգահեռ էլ միանգամից այս հարցը տամ, պարոն քաղաքապետ, որ վթարային շենքերի մասով անցնեմ։ Օրինակ նայեք, դուք վթարային շենքերի մասով մի քաղաքականություն եք որդեգրել, որ մեծ մասամբ տենց եք ուզում անեք, որ կառուցապատողները գան, տեղում կառուցեն, բնակարանները հատկացնեն, որը որ շատ լավ նախագիծ է, ընտիր նախագիծ է, խոսքեր չունեմ, ուղղակի չեն կարողանում գտնենք այդպիսի կառուցապատողներ դեռևս, ես կարծում եմ իրանց այդ հարկային արտոնությունները, երբ որ իրանք ուսումնասիրեն, իրանց էլ ձեռնտու կլինի գալը, բայց Երևան քաղաքում կան տարածքներ, որտեղ անհնար է, որ կառուցապատողին ձեռնտու լինի, որ ինքը տեղ շենք կառուցի, խոսքս վերաբերվում է Վարդաշեն 66-ի տրոպ 1 եւ 68-ի շենքերին, պարոն քաղաքապետ։ Ես կարծում եմ զուգահեռ այս Արզումանյանի հարցերին պետք է նաեւ մենք, ինչպես մեր հարգարժան պարոն Սարգսյանն է փոխքաղաքապետ ասում, գումարներ հայթայթենք, երկրորդ շենքի կառուցումներ միանգամից զուգահեռ սկսենք, որ
այս աղետալի վիճակից փորձենք քաղաքը փրկենք։ Այս առաջին հարցը պատասխանեք, հետո երկրորդ հարցը կտամ։ Շատ շնորհակալ եմ։ Ինչի եկանք այդ մոդելին, որ սարքենք, այսինքն կառուցենք շենքը, տեղափոխենք, նոր քանդենք, որովհետև ցավոք սրտի Արզոմանեն հենց 10 եւ 17 շենքեր ինչ ցույց տվեցին, որ գտել էինք կառուցապատողին, ամեն ինչ կազմակերպել էինք, գնացինք, Հայկ Սարգսյան զբաղվել է, Գրիգոր Արությունյան զբաղվել է, դուք գիտեք այդ ամեն ինչը, էլի մեր եւ ավականու անդամներից կարող է ինչ-որ մեկին մոռանամ, կներեք, ներողություն եմ խնդրում, բայց բոլորս զբաղվել ենք, ես ակտիվ անընդհատ հետևել եմ այս process-ին եւ իսկապես սրտան շատ էինք ուզում, որ այս կառուցապատումը լինի։ Եվ այդ մարդիկ եւ մենք, հա, որպես գարանտ, երրակողմ պայմանագիր կտանենք, ձեզ կպահենք այդ 2 տարին, մեր հաշվին սա ամեն ինչ կար, բայց մարդիկ չհավատացին։ Ցավոք սրտի ինչ անենք։ Մարդիկ չէ, երկու ընտանիք ընդհանուր։ Երկու ընտանիք, մի հոգի էլ չհավատար, այդ չէր լինի, էլի, երկու ընտանիք եւ ամբողջ պրոյեկտը կարելի ասել քանդվեց։ Ցավում եմ շատ, որովհետև հիմա կեսընկած կլիներ այդ գործը, կեսընկած կլիներ, կարող է մյուս տարի արդյունքը տեսնեինք, հասկանում եք, շատ եմ ցավում, որ այդպես ստացվեց։ Եվ այդ որոշումը կայացվեց, գործընթացը process-ի մեջ է, չէ, այդ հողատարածքի, ճիշտ եմ, չէ, ես պարոն Սարգսյան։ Հեսա վերջնական, որ ավարտեմ ձեզ խոսքը, կխնդրեմ նաև 2 բառով ավելեք։ Ձեր ասած ծրագիրը, որը արդեն մենք նաև ցույց տվեցինք, հա, պարոն Մեշյանի հետ որ զբաղվում ենք, եւ արդեն կառավարությունում է հանդիպում եղել, հիմա արդեն երկրորդ փուլ է անցել, այսինքն հանդիպում պետք է լինի երկրորդ հանդիպումը մեր այստեղ կարծեմ վաղ կամ վաղ չեմ հիշում, ես ասել եմ մաքսիմալ արագ, այսօր չենք կարող, որովհետեւ բնականաբար նիստեր, միջև երկար բավականին կգնա, չեմ կարծում որ շուտ կավարտենք, բայց այնուամենայնիվ վաղ կամ վաղ չեմ հիշում, իրենց հետ կհանդիպենք, դետալներ կան, որը պետք է քննարկենք, ես պարզ ասեմ, իմ միակ այդտեղ հետաքրքրվածությունը այդ շենքերի, հա, որոնք բնականաբար այսօր եթե երրորդ կարգեր են, վաղը մյուսօր դառնալու են չորրորդ կարգի, բնակիչներին վերաբնակեցնել լավ նորակառույց շենքեր։ Միակ իմ մտահոգությունը սա է։ Մնացածը, թե ինչ մարժակ ունենա այդ կառուցապատողը չի ունենա ընդհանրապես, բնականաբար ինձ չի հետաքրքրում։ Այսինքն ես այդ պոզիցիայից պետք է իրենց հետ բանակցեմ եւ քաղաքի համար ասելով նաեւ մեր բնակիչների համար լավագույն պայմանները ստանամ իրենցից։ Սա կլինի շուտով, հա, մեկ-մեկ լինում է, բանակցությունները գիտեք, փուլային են լինում։ Ինչ կապված է ձեր ասացի հետ, այստեղ էլ, հա, մենք այս մեր օրակարգի հարցերը դեռ որ չէին սպառվել, Տիկին Մկրտչյանը Սաթնիկ ասեց, այսպիսի բաներ եկեք անենք, ասի Տիկին Մկրտչյան ջան, միասին որոշելու հարց է։ Բյուջե ունենք, այդ բյուջեից կարող ենք այսքանը տրամադրենք, սկսենք, չգիտեմ, ինչ որ գույքագրումներ անել, դրա վրա այսքան փող ծախսենք։ Հիմա այստեղ էլ է այդ հարցը։ Եթե մենք ունենք այդ բյուջեն, կարող ենք անել, խնդիր չկա մեծ հաճկով։ Մեր որոշելիքն է բոլորիս, բայց դրա տեղը որ արեցինք, ինչ որ մի բան չի արվելու, դա պետք է իմանանք, ինքը անսպառ չի ցավոք սրտի, եւ բավականին Երևանի խնդիրների հետ համեմատ բավականին փոքր է մեր բյուջեն, հենց այն բյուջեն, որը մերն է, հենց մենք կարողանում ենք հավաքագրել։ Եվ մի կողմից ասում ենք, դե հավաքագրումը կարևոր չի, որովհետեւ այլ հարցեր ունենք, մյուս կողմից էլ հենց մի բան ենք ուզում անենք, գումար է մեզ պետք։ Սա գումարի հարց է, ես կարծում եմ ցավոք սրտի նաև ունենալու ենք տնտեսական անկումներ, հա, ցուցանիշների եւ բնականաբար այս բոլոր հարցերը ել ավելի կբարթանան։ Դրա համար ես հիմա ձեզ չեմ ասում, այո, մենք կանենք, բայց ասում եմ, այո, մենք պետք է մտածենք, որ անենք։ Շնորհակալություն։ Եթե պարոն Սարգսյանը հավելենք ձեր հետ, պարոն քաղաքապետ։ Շնորհակալ եմ։ Ես պարոն Հարությունյանի տեղեկատվությունը լրացնեմ, որ Պետգույքի կառավարման վարչությունը ուղարկել է պատասխանը եւ խնդիրը մեր դաշտում է, այնպես որ կարող եք պարոն Բաբայանից ձեր բանավոր դիմումը հետ վերցնել։ Խանգարում է արտակարգ իրավիճակը, պարոն Հարությունյան, որովհետեւ ճարտարապետները իրենք գրությունը պատասխանել են եւ պետք է այդ տարածքը չափագրվի եւ քարտեզադրվի եւ քանի որ մեր չափագրողների մի կառույցը այս պահին արտակարգ իրավիճակում չի աշխատում, պետք է սպասենք վերջանա եւ այդ գործառույթն անեն, այնպես որ ասում եմ, առույցը շարժված է, մենք գործընթացին հետևում ենք։ Եվ եթե թույլ տաք, ես շնորհակալություն հայտնեմ Նարեկ Բաբայանին, պարոն Բաբայանին, որ շատ արագ արձագանքեց իմիջիալոց եւ շատ
ընդհանրապես այս գործերը շատ ավելի դանդաղ են ընթանում, այս արագությունը, այս արագությունը, որը եղավ, բավականին մեծ արագություն է համարվում պետական համակարգի համար։ Մենք էլ իրանց 15 հեկտար շատ արագ կերպով տվեցինք էլի միաձայն։ Բայց Վարդաշենի մասին չասացիք, պարոն քաղաքապետ։ Վարդաշենի շենքերին ասեցի, ես չեմ ասում, որ անպայման կանենք, խոսք եմ տալի, որ կանենք, բայց ասում եմ ամեն ինչ պետք է անենք, որ անենք։ Եղավ, հիմա երկրորդ հարցս տամ, պարոն քաղաքապետ, ինչպես գիտեք, միշտ ամեն նիստին գրեթե հարց եմ բարձրացրել ինքնակամ շինությունների վերաբերյալ, ճիշտն ասած, հիմա ինչի համար եմ ես հարցը տալիս, որովհետև այդ պրոցեսը ինքնին եկամուտներ մուտքագրվող պրոցեսներ են եւ կապված էս կորոնավիրուսի հետ կապված մենք բոլորս էլ նախնական կանխատեսումներ ունենք, որ թեր կատարում ենք ունենալու սեփական եկամուտների մասով, որը նաև պատճառաբանումը տեղին է, որ ծանր է իրավիճակը իրականում, հասկանալի է այդ առումով, արդյոք չեք պատրաստվում գոնե քաղաքի 9-րդ գոտում, 8-րդ գոտում, 7-րդ գոտում արկա ինքնակամ շինությունները թեպետ կառուցված են համայնքային հողի վրա, պարոն քաղաքապետ, բայց քաղաքաշինական նորմերին համապատասխանում են։ Ես կարծում եմ, այստեղ պետքա մենք իրոք մի քաղաքականություն որդեգրենք եւ աշխատենք։ Ես ընդունում եմ, որ կենտրոնը մեր քաղաքի դեմքն է։ Ես ընդունում եմ, որ կենտրոնը պետքա փայփայենք, գուրգուրենք, որպեսզի տուրիզմը զարգանա մեր երկրում, մեր բոլորիս հարմարավետության համար, բայց Նուբարաշենում, պարոն քաղաքապետ, թեկուզ շենքի հայաթում կառուցված մի հատ ավտոտնակը կամ մի հատ խանութը չի էլի այս քաղաքի խնդրեմը, կամ Աչափնյակի, չգիտեմ, 16 թաղամասում կրպակաշարի մեջտեղում կառուցված մի հատ փոքր բուծիկը չի էլի այս քաղաքի խնդիրը։ Կարելի է գոնե տարբեր կերպ մոտիկանալ այս հարցին, տարբեր կողմերից նայել այս հարցին, ինչի՞ չէ առաջինը սկսենք նրանից, եթե խանութների շարքի մեջ է, ուրեմն չգիտեմ, եթե համապատասխանում է նորմերին նայենք, մեկ էլ զուգահեռ, պարոն քաղաքապետ, քաղաքում արկա է բազմաթիվ հասարակական տարածքներ, որոնք սեփականաշնորհված են, բայց կառուցապատված են համայնքային հողի վրա վարձակալության հիմունքներով։ Արդյոք չեք պատրաստվում այդ հողերը վաճառենք այդ խանութների տերերին, միևնույն ժամանակ ապահովենք մուտքերը քաղաքային բյուջեի, որպեսզի կարողանանք այս ճգնաժամը նաև հաղթահարենք։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, առաջին մասով անկեղծ ասած, ես բնականաբար պաուզա է տվել, որպեսզի հասկանանք ինչ ենք անելու եւ այս վերջերս քննարկում եղավ, եւ պարոն Մեշյանը իր թիմի հետ եկել էր, մենք ընդհանուր, մեր այդ պոչտայի օրերն են, մի 4-5 ժամ նստում ենք տարբեր հարցերով եւ արդեն այս հարցը մեր օրակարգում է, որ այնուամենայնիվ այն ամենա Խելքին մոտիկները։ Կարելի է նաև այսպես ասել, այսինքն այն ամենա թեթև խանգարող քաղաքին, որ ինքը որ ինչ որ անցման վրա չի, բնականաբար 60-րդ հոդվածում չի, մայթի վրա չի, այս չի, մի քանի պարամետր դնենք, որ եթե սա չի, օքեյ, եկեք սա անենք։ Այսպիսի մի բան պարամետրներ կդնենք, այս պարամետրներով կշարժվենք առաջ, միջև հասնի մնացածի հերթը։ Կարծում եմ վարձակալած հողերը, պարոն վարձակալածը պետք է նայել, վարձակալած հողերի տերը մենք ենք, պետք է ամեն մեկը պետք է նայել, որն է ավելի նպատակահարմար քաղաքին։ Սա ուղիղ հաշվարկ է, որը պարոն Սարգսյանի հետ համատեղ պետք է հասկանանք, մեզ որնա ձեռ տալի գումարի առումով։ Այս պայն միանգամից վաճառել իրենց, թե այնուամենայնիվ վարձով պայել։ Դա մեր ընտրության հարցն է, ամեն սեփականատեր, եթե դուք էլ ունենայիք հող, եւ կամ բնական մտածում եք միշտ վաճառեմ, թե տամ վարձով։ Ու միշտ հաշվարկում ենք այնպես, որ մաքսիմալ ձեզ ձեռք տա։ Այսինքն մոտեցումները մի ձևով չպետք է լինի, կարծում եմ պետք է ամեն անգամ տարբեր ձևով մոտենալ։ Շատ շնորհակալ եմ պատասխանների համար, եթե թույլ կտաք, հարց չեմ տալիս, ուղղակի իմ գործընկերներին եւս մեկ անգամ կոչ անեմ, այսօր շատ խոսացինք մայիսից, ես նույն թաղամասում եմ բնակվում, որտեղ որ նաև մայիսը, ցույցերին մասնակցել եմ ես, բարիկադների մի կողմում եղել եմ ես, մի կողմում մայիսը, բայց ամեն դեպքում ես մայիսին չեմ մեղադրում, պարոն քաղաքապետ, որովհետև 2018 թվականի հեղափոխության ժամանակ էլ վարչական շրջանների ղեկավարները հրահանգել էին իրենց աշխատակազմին, որպեսզի ժողովրդին քշեն իրենց տները։ Նշում եմ իրանց բառերով։
Այդ ժամանակ իմ ընտանիքից էլ է աշխատող եղել, որը հրաժարվել է կատարի, բայց ամենևին էլ չի նշանակում, որ մնացած կատարողները ինչ հանգամանքներ մենք եկեք մենք սովորել ենք մարդկանց ներելու, Անի ջան, խնդրում եմ մի խանգարի, եկեք մենք սովորել ենք մարդկանց ներելու, մարդկանց ուղղվելու շանս տալու, նախկին Հայաստանում ու նոր Հայաստանում թե ինչեր են եղել, եկեք ընդհանրապես չխառնենք։ Նորը լավն է, եկեք մենք ապրենք այնպես ու ապացուցենք, որ բոլորը պետք է ապրեն այնպես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Լիլիթ Կիրակոսյան, Իմ քայլի խմբակցություն, Տիկին Կիրակոսյան, համեցեք։